Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը օրերս ստեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ ուղղակիորեն հայտարարեց, որ իրենք են փակել Լաչինի միջանցքը։ Ալիևի այս հայտարարությունը, որ ճանապարհը բաց է Արցախը լքել ցանկացողների համար, փաստեց, ճանապարհը ադրբեջանական կողմն է փակել։ Տեսակետը ազգային ժողովի նախկին պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանինն է, որ վստահ է, Արցախ տանող տրանսպորտային միակ հանգույցը փակելու նպատակը այնտեղ ապրողների վրա հոգեբանական ազդեցություն գործելն է, որպիսի վերջինը ես անվերադարձ լքեն Արցախը։ Նաև խոստովանեց, որ շարունակում է որպես գործիքակազմ պահել ռազմական հնարավոր սցենարը, այսինքն ամեն անգամ, երբ բանակցային սեղանը չարտահայտի իր ծավալապաշտական նկարտումները, ինքը կարող է գնալ ռազմական գործողությունների, և շտակցրեց, որ մեծականակ զենք են գնում, պատրաստվում են դրան։ Այս ամենինի հակակշիռ շարունակում է մեր զրուցակիցը։ Ալիևը մտածում է, թե Երևանը ոչինչ չպետք է անի, զենք չպետք է գնի, հավանական պատերազմի չպետք է նախապատրաստվի։ Ցավոք հավելում է Հայրապետյանը, Հայաստանի քաղաքական իշխանությունը, բացի մանիպուլատիվ բնույթի հայտարարությունները, էական որևէ գործողություն չի անում դիմագրավելու Ադրբեջանի ցավալապաշտական նկարտումներին։ Նույն Նիկոլ Փաշինյանը երեկ փաստացի խոստովանեց այն բոլոր վտանգները, որ գալիս են Արցախից, բայց նաև ընդունեց, որ ինքը ինչպես առաջ, այնպես էլ հիմա չունի լուծումներ այդ հնարավոր ռիսկերը նվազեցնելու համար։ Տաթևիկ Հայրապետյանի գնահատմամբ Ադրբեջանը կշարունակի փակ պահել Լաչինի միջանցքը։ Ինչ վերաբերում է Փաշինյանի ու թիմակիցների Արցախի մասով հայտարարություններին, ապա Հայրապետյանի կարծիքով ԿՊ-ում վաղուց հեռացել են իրենց իսկ կողմից որդեգրած ազգերի ինքնորոշման թեզից։ Անում են հայտարարություններ, որոնք ամբողջությամբ հակասում են իրենց նախընտրական ծրագրին, ցանկացած նորմալ ժողովրդավար երկրում նման ղեկավարման պայմաններում ուղղակի քաղաքական ուժը պետք է լքեր և հրաժարական տար, բայց բնականաբար Նիկոլ Փաշինյանց և իր թիմակիցներից դա սպասել հնարավոր չէ։ Ըստ ադրբեջանագետի, թե Փաշինյանի, թե Ալիևի այսօրերին արած հայտարարություններից կարելի է ենթադրել, որ բանակցային թեման փակուղային իրավիճակում է գտնվում, հավանական լուծումներ չկան ու չեն երևում, ինչն էլ բնականաբար մեծացնում է ռազմական էսկալացիայի ռիսկն ու հավանականությունը։ Սևակ Վարդումյան, Արմլուր, լրատվական։